Հայաստանի համար կոմունիկացիաների բացում, Թուրքիայի համար տնտեսական էքսպանսիա։ Այնինչ հնարավոր չէ անել ռազմական գործողությամբ, կարելի է անել փափուկ ուժի գործադրմամբ։ Հայաստանի պարագայում երկուսը մեկում է։ Թուրք-ադրբեջանական տանդեմը և ռազմական ճանապարհով է իր նպատակին հասել ու շարունակում հասնել և դիվանագիտական ու տնտեսական։ Եթե առաջինի դեպքում քայլերն ու գործողությունները տեսանելի են, երկրորդ պարագայում հակառակորդը կարող է աննկատ մտնել մեր երկիր ու տնտեսության կոկորդից բռնել։ Օրերս լրատվամիջոցներում տեղեկատվություն հայտնվեց, որ վրացական խոշոր ընկերության միջոցով Հայաստանի վառելիքի շուկա անուղակիորեն փորձում է մուտք գործել ադրբեջանական Սոկարը, որը Ալիևների կլանին պատկանող նավթային ընկերություն է։ Միջազգային անվտանգության փորձագետ Արմեն Մամբելյանը այս պահին Սոկարի ուղակի մուտքը Հայաստան դեռ իրատեսական չի համարում, բայց չի բացառում, որ միջնորդավորված կարող է ադրբեջանական ընկերությունը ներկայություն ունենալ հայկական շուկայում։ Տնտեսական ներխուժումը հայկական տարածք, հայկական շուկա, դա պարծեր է, մենք դա չեն թաքցնում։ Եվ հատկապես այդ քաղաքականության առանցքի իրենց համար դա նախ եւ առաջ այսպես կոչված Զանգեզուրի միջանցք հասկացողությունն է, որյանք անդադ մտցնում են, որը հենց այն գոտին ալները, որտեղից իրենք իրենց էքսպանսիան, տնտեսական էքսպանսիան փորձում են սկսել։ Ըստ փորձագետի, եթե Թուրքիան ու Ադրբեջանը կարողանան Զանգեզուրի միջածք ստանալ, տնտեսական մեծ ներդրումներ են անելու, ճնշում գործադրելով Հայաստանի տնտեսության շուկայի վրա։ Այս համատեքստում Մամելյանը հիշեցնում է Բաթումի քաղաքի օրինակը։ Եթե իրենք կարողացան ինչ-որ ձևով այդ միջանց կոչված վերցնեն իրենց հսկողության տակ, իրենք նաև տնտեսական ներդրումներ կանեն և այլն, փորձելով, ինչու՞ չէ, նաև բնակչությանը սովորեցնել, որ այնտեղ ավելի էժանով կարելի է բենզին գնել, տարբեր այլ ապրանքներ շատ ավելի էժան գնով ձեռք բերել այնտեղից ու կապելով այս տնտեսական, այսինքն սա այսօրվա շրջանակներում գիտական կոչվում է տարածաշրջանի բաթումեացում։ Սակայն ըստ փորձագետի ոչ միայն վառելիքի շուկան է հայտնվելու թուրքական ընկերությունների տեսադաշտում, այլև Հայաստանի տնտեսության ողջ սպեկտրը, իսկ ամենից շատ ուժելու է գյուղատնտեսությունը։ Սահմանների բացումը, կոմունիկացիաները, սա նշանակում է օրինակի համար թուրքական գյուղատնտեսական ապրանքների մուտքը, որը կբերի մասսայաբար հայ գյուղատնտեսների սննկացմանը, գյուղապրանքները, որտեղ նրանց մոտ շատ ավելի էժան են, պլյուս դրանք դոտացիոն են, իրենք հատուկ կարող են քաղաքականություն վարել։ Բայց ուշագրավն այն է, որ այս ամենը ոչ թե մտահոգում է Հայաստանի իշխանություններին, այլ նրանք, կարելի է ասել, գրկաբաց են ընդունում թուրքական կապիտալը։ Մամվելյանի խոսքով իշխանությունն անգամ որևէ հաշվարկ չի արել, թե ինչ իրավիճակում կարող է հայտնվել մեր երկիրը, երբ թուրքական գումարները հոսեն այստեղ ու կուլ տան մեր տնտեսությունը։ Իրանք այդ կարողությունն էլ չունեն այդ ռիսկերը հաշվարկելու և վտանգները փորձելու հասկանալ, որտեղ ռիսկեր կան և փորձել դա նվազեցնել։ Այսինքն այդ կարողությունը այսօր իշխանությունը չունի, իր ռեսուրսային կադրային բազան դա իրենց հնարավորություն չի տալիս։ Հետևաբար մենք բախվում ենք կրկնակի ռիսկերի առաջ, երբ որ մենք փորձում ենք ինչ-որ մի խաղի մեջ մտնել, որի ապագան անհայտ է, անհասկանալի։ Թուրք-ադրբեջանական ներդրումները Հայաստանի իշխանությունները ամենաբարձր մակարդակով բացահայտ խրախուսում են։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը մեկ անգամ չէ որ երանությամբ խոսել է Ադրբեջանի հետ առևտրային կապերի, մեր շուկան նրանց հասանելի դառնալու ու մանուկ հասակում ադրբեջանցի վաճառականների հետ շփումների մասին։ Երբ որ 5 տարեկաները գնում էի շուկա, ասենք շուկայում ահագին ադրբեջանցիներ էին միջ բանջարեղեն վաճառում։ Ավելին, իշխանության մեջ են նաև այնպիսի գործարարներ, որոնք ըստ մամուլի տարիներ շարունակ թուրք գործարարների հետ առևտուր են արել, նրանց համար լավագույն ժամանակներ են գալիս։